Պատկերացնենք մեկ օր Հայաստանի կանանց առանց տղամարդկանց։ Մեր երկրի բնակչությունը կիսով չափ կկրճատվի և կկազմի 1.684.000 կին։ Եվ միանգամից ընտանիքների 69%-ը կմնա առանց տան շեֆի։ Ընտանիքները կաղքատանան։ Հայաստանում կանայք 2 անգամ պակաս եկամուտ ունեն, քան տղամարդիկ։ Հայաստանը չի ունենա նախագահ։ 100 նախարարից և փոխնախարարից կմնան միայն 10-ը։ Օրենքներ չեն կնդունի։ Ազգային ժողովում կմնան միայն 14 պատգամավոր։ Ոչ մի մարզ չի ունենա ղեկավար, ոչ մի քաղաք չի ունենա պետ, իսկ 844 գյուղից միայն 22-ում գյուղապետ կլինի։ Մինչդեռ աշխարհում կանայք 2 անգամ ավելի շատ օրենսդրական նախագծեր են առաջադրում, իսկ տնօրենների խորհրդում ամենաքիչը 1 կնոջ առկայությունը նվազեցնում է բիզնեսի ձախողման հավանականությունը 20%-ով։ Հայաստանում նոր շենքեր չեն կառուցվի, շինարարների միայն 2%-ն է կին։ Հանքարդյունաբերությամբ կշարունակեն զբաղվել աշխատողների միայն 10%-ը։ Տրանսպորտային միջոցների քանակն էլ կնվազի։ Մեզ մոտ 7/3-ից միայն 1-ն է կին։ Իսկ օրինակ ճանապարհներն ավելի ապահով կդառնան։ Ամերիկյան հետազոտության համաձայն վարելիս տղամարդիկ 3 անգամ ավելի անշրջահայաց են, 2 անգամ ավելի արագ են վարում և 10,000 կիլոմետրի վրա 2 անգամ ավելի շատ են ընկնում լուրջ պատահարների մեջ, քան կանայք։ Կանայք օրվա մեջ կզրկվեն այն 1 ժամից, որ տղամարդը ծախսում է ընտանիքի խնամքի վրա, բայց ամենակարևորը, Հայաստանում կանայք տղամարդկանց հետ կրկնակի երջանիկ են, քան առանց տղամարդկանց։